Նիկոլ Փաշինյանին ձեռնտու է մի իրավիճակ, երբ Հայաստանը մշտական վտանգի առջև պետք է լինի նոր պատերազմ սկսելու հետ, եւ դա իրեն ձեռ է տալիս մեկ պատճառով. խաղաղությունը ուղիղ կապվի իր անձի հետ, իր անվան հետ, այլ ոչ թե ամուր միջազգային երաշխիքների հետ։ Իրեն ուղղակի պետք էր օդի ջրի պես, որ ժողովուրդը այնպիսի սարսափ եւ վախ ունենան եւ անդադար լինի այդ սարսափը եւ վախը, որ քվեարկությունների ժամանակ ասեն. սա իսկապես պատուհաս է երկրի համար, բայց լավ ա սա լինի, քան պատերազմ։ Սա դասական այն օրինակն է, երբ երկրի եւ ժողովրդի շահերը ուղղակի հակասության մեջ են երկրի առաջնորդի անձնական շահերի հետ։ Իր նպատակը իշխանություն պահելն է։ Եւ ամբողջ հույսը կրկնել նրա վրա է, որ միամիտ քաղաքացին հերթական անգամ մտածի սենց երկու չարիքից, որի հետևից է ինքը գնում։